Ջալալ Հարությունյանի մասին նման բան դեռևս չէին ասել։ Ամբողջ հայությունն է շշմած սրանից, և սենսացիոն տեղեկատվություն է տարածվել, որը հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, կխնդրենք դիտել մինչև վերջ։ Եվ այսպես, իմ քայլից դուրս եկած падգամավորներից մեկը ազգային ժողովում ներկայացրեց մի բան, որը իրեն հաղորդել են զոհված զինծառայողների ծնողները և խնդրել, որ նա հրապարակի։ Ջալալ Հարությունյանին մեղադրում են, որ Ջալալ Հարությունյանը պատերազմի ժամանակ 73 հոգուց բաղկացած խումբը ուղարկել է Հադրութ, որը հանձնված է եղել։ Արդյունքում 67 հոգին զոհվել են, 6-ը անհետ կորել։ Եվ այս ամեն ինչը պարթում են Ջալալ Հարությունյանի վրա։ Լավ, եթե 67 հոգին զոհվել են, 6 հոգին անհետ կորել են, ապա ով է այն մեկը, ով որ ինֆորմացիա է տվել, թե այդ խմբին հենց Ջալալ Հարությունյանն է հրահանգել, որպեսզի նրանք գնան Հադրութ, որը հանձնված է եղել։ Այստեղ կա փաստացի շփոթմունքի առարկա, մարդկանց փորձում են վշտի եւ էմոցիայի էֆորիայով կարողանան իրենց կողմը քաշել։ Ջալալ Հարությունյանը այսօր ունի մեծ անուն, մեծ հրամանատարի անուն, եւ այո, կցանկանային շատերը նրա անունը վարկաբեկել։ Ջալալ Հարությունյանը նրանցից է, ով որ պատերազմի ժամանակ վիրավորում է ստացել, որովհետեւ ինքը մեծ վտանգ էր ներկայացնում թե Ադրբեջանի համար եւ թե ներսի թուրքերի համար։ Չկարողացան Ջալալ Հարությունյանի գլուխը ուտել, դրա համար ուզում են հիմա անունը վարկաբեկել։ Զոհված զինծառայողների ծնողները պետք է նախ իմանան, թե ումից են ինֆորմացիա ստացել, եւ շատ ու շատ մարդիկ կան, որոնք կարող էին պատերազմի օրոք տարբեր այսպիսի խմբերի, տարբեր մարդկանց անուններից կեղծ հրամանների չացնեին եւ ասեին, որ գնացեք այսինչ տեղը, այսինչ մարդու հրամանն է սա։ Իհարկե նման բան այդ ժամանակ տեղի չէր ունենա, սա հիմա օրինված է։ Այդ ժամանակ ուղակի դողում էին նմանները Ջալալ Հարությունյանի անունը լսելիս, քանի որ Ջալալ Հարությունյանի մոտ իրենք չեն կարողանալու խոսել նրանից, թե ինչպես կարող են իրենք դիրքերը թողնել ու փախնել։ Ինչու չեն խոսում, որ այդ ջոկատները, որոնք մեկնել են տարբեր տեղեր, տարբեր ռազմական գործողությունների մասնակցելու, թշնամական հարձակումները կասեցնելու, նրանց հետ չեն եղել հրամանատարներ, նրանց հետ չեն եղել ոչ ոք, ուղղակի զինվորներ եւ մարդիկ, ովքեր կամավորագրվել են ու գնացել են պատերազմ։ Իսկ ուր էին հրամանատարները? Հրամանատարները միայն կարող էին կեղծ հրամաններ տալ ջոկերին, կեղծ տեղորոշում ներկայացնել եւ դրա հիման վրա մի քանի ջոկատ ուղղակի նվիրեին Ադրբեջանի, իսկ Ադրբեջանի բանակն էլ չխնայեր ոչ ոքի։ Զոհված զինծառայողների ծնողների մոլորության մեջ գցողները շատ են, ինչպես նրանք են մարդիկ, ովքեր որ փող էին վերցրել զոհված զինծառայողների ծնողներից, գերի ընկած զինծառայողների ծնողներից կամ անհետ կորածների ծնողներից, թե իբրև իրենք ԱԱՑ-ում կամ ինչ որ մի տեղ ունեն ուժեղ ծանոթ, որը կարող է իրենց օգնել, որպեսզի գտնեն իրենց տղային։ Նման խափեություններ այսօր շատ է, ու պետք է շուրջը նայել ու հասկանալ իրականում ովքեր են դավաճանները, իրականում ովքեր են ճիշտ հրաման տվողները, հրամանատարները։ Մինչև վերջին պահը, մինչև վիրավորվել է, Ջալալ Հարությունյանը եղել է ռազմաճակատում, նա մի քանի մեքենա է փոխել, իր հեռախոսը անջատված է եղել, բայց կարողացել են իր տեղը ադրբեջանցիները գտնել, ֆիքսել ու հարվածել։ Միթե սա դավաճանություն չէր, միթե սա ինֆորմացիայի վաճառք չէր Ադրբեջանի, իսկ եթե ինֆորմացիա էլ չեն վաճառել Ադրբեջանին, ավելի սարսափելի հանգամանք է առաջ գալիս, որ հենց ներսից էլ եղել են խփողները։ Իհարկե այս ամեն ինչը ԱԱՑ-ի գործն է, ԱԱՑ-ն զբաղվում է սրանով, և բացահայտումներ հաստատ են լինելու։ Իհարկե եթե հունիսի 20-ին նոր դեմքեր չգան իշխանության, և թե պատերազմի 44 օրվա հանցագործությունները փակվեն, թե մարտի 1-ը փակվի, թե հոկտեմբերի 27-ը փակվի, թե ապրիլյան պատերազմը փակվի, ամեն ինչ կփակեն, կբացեն նոր, ինչպես իրենց է ձեռք տալիս, քրեական հետապնդումներ Հայաստանի Հանրապետության ողջ ժողովրդի նկատմամբ, ովքեր 2018 թվականին մասնակցել են հեղափոխությանը։ Իհարկե Ջալալ Հարությունյանը թե նման հրաման է տվել, թե չի տվել, խնդրում ենք ԱԱՑ-ին բացահայտել, կանչել այն մարդկանց, ովքեր որ պնդումներ ունեն դրա վերաբերյալ, և հասկանանք խնդիրը, և հասկանանք, թե ովքեր են այդ շրջանակները, ովքեր տարածում են այդպիսի տեղեկություններ։
Ամբողջ ադրբեջանական լրատվականները ցնցության մեջ են Էրդողանի հրատապ զանգն է տեղի ունեցել Ալիևին, որտեղ Էրդողանը իր շահի հետ համընկնող նաև պաշտպանել է հայկական շահը, Ալիևի վիճակը կտրուկ ծանրացել է եւ նա գտնվում է հոգեբանական ծանր ցնցումների մեջ եւ այսպես Ալիևը ադրբեջանի կենտրոնում բացելով այդ այգին, որի մասին խոսվում է արդեն մեկ շաբաթից ավելի է, մտածում էր թե լավ բան է անում, բայց Էրդողանը զանգել է նրան եւ հրատապ հրաման է եղել լսել բոլորին ու քանդել այդ հիմարությունը։ Ինչու է Էրդողանին ձեռք տալիս, որ քանդվի այդ այգին, եւ չէ՞ որ նրանք երկուսն էլ թուրքեր են եւ նրանց պետքա որ հիացներ այդ այգին, որտեղ ներկայացված է հայ զինվորների աճյունների մանեկենները։ Տեսեք, քանի որ կա խնդիր, որ Հայաստանից իրենք պետքա ստանան միջանցք, այդ միջանցքը Հայաստանը ինչքան էլ ուզի կամ չուզի, չի կարող տրամադրել Ադրբեջանին, եթե միջազգային հանրությունը, այդ թվում Միսկի խումբը, դրա համաձայնությունը չտա, այսինքն Միսկի խումբը վերահսկում է ամբողջ այս պրոցեսը Ղարաբաղյան, նաև պետքա վերահսկի այդ պրոցեսը։ Միսկի խումբը Ադրբեջանին երբեք չի թողնի, որ մտնեն Հայաստանի տարածքով, գնան Նախիջևան կամ Հակառակը, քանի դեռ Ադրբեջանի իշխանությունները ցույց տվեցին, որ իրենք ահաբեկչական իշխանություններ են, որ իրենք դեռևս թշնամական հարաբերություններ են զարգացնում հայերի դեմ եւ իրենք իրենց երկրում մի բան են ստեղծել, որի համար իրենք պետք է զրկվեն այդ ամեն ինչից։ Հետևաբար Ադրբեջանը ապացուցեց, որ ինչ բարեկամություն, ինչ հաշտություն, ինչ հայ-ադրբեջանական բարեկամության մասին է խոսքը։ Էրդողանը, հասկանալով, որ այդ արարքը Ալիևի կողմից մեծ կողպեք էր այդ ճանապարհի վրա, այդ ճանապարհը չի կարող տրամադրվել, եւ թե Էրդողանը, թե Ալիևը, թե Պակիստանի նախագահ երբեք չի կարող գալ Հայաստանի ղեկավարին ասել, մենք Ադրբեջանում այգի ունենք, որտեղ ներկայացված է հայկական պարտությունը, որտեղ ներկայացված են հայ զինվորների դիերի մանեկենները, դուք մեզ տվեք ճանապարհ։ Իհարկե հայկական կողմը չի կարող տալ ճանապարհ այդ թշնամական վերաբերմունքից հետո, եւ ամբողջ աշխարհը կկանգնի Հայաստանի կողքին, այդ թվում նաեւ Ռուսաստանը, եւ ովքեր որ կանգնեն Ադրբեջանի կողքին, ասեն, գիտեք ինչ կա, Ադրբեջանը ինչ որտեղ ճիշտ է, այդ պետությունները կոչնչացվեն որպես քաղաքակիր երկրներ, գոյություն էլ չեն ունենա։ Եվրոպան, ԱՄՆ-ն, անգամ Ռուսաստանը թքած կունենան այլևս Ադրբեջանի վրա, եթե այդ այգինը ոչնչացվի։ Իսկ ճանապարհ տրամադրել Ադրբեջանին, դա կնշանակի համաձայնվել այդ այգու հետ։ Ալիևս քայլով ուղակի կասեցրեց Էրդողանի երազանքի կատարում։ Էրդողանը ցանկանում էր ճանապարհով Թուրքիան միացնել Ադրբեջանի հետ, Ադրբեջանով անցներ Կասպից ծովը եւ հասներ թուրքական մյուս պետություններ՝ Թուրքմենստան, Ղազախստան, Ղրղստան, Տաջիկստան, Ուզբեկստան, այսպիսի պետություններ, եւ այս կապը հաստատվում էր վերջնականապես Հայաստանի ճանապարհով։ Այդ ճանապարհը ուղղակի Ադրբեջանի ու Նախիջևանի կապելու ճանապարհը չէ, ճանապարհը ավելի անհրաժեշտ է հենց Թուրքիայի համար, ու Թուրքիան է ճանապարհի միակ շահառու։